Շարունակելով ֆուտբոլային թեման ասեմ, որ հայկական ֆուտբոլում սկսված բումը կապված ազգային հավաքականի եվրոհավաքությունների հետ նախանշեց նաև մեր սիրողական ֆուտբոլի գարնանային վերազարթոնքը, ի թիվս այլոց Օրանժ Արմենիա ընկերության անմիջական օժանդակությամբ կանաչ խաղադաշտ դուրս բերելով Հայաստանի իրավաբաններին ու հոգեբաններին։ Եվ ինչ եք կարծում, ովքեր էին սիրող ֆուտբոլիստների մրցակիցները։ Ոչ ավել, ոչ պակաս Հայաստանի ֆուտբոլի վետերանների միության մշտավառ աստղերը, որոնց կատարողական վարպետության վրա չի կարող նստել ժամանակի փոշին։ Տեղափոխվենք մեր ֆուտբոլային մեծ ու փոքր հաղթանակների թատերաբեմ Հրազդան մարզադաշտ։ Ըմբռնելով պահի կարևորությունը, որ ինչքան լավ են խաղում պրոֆեսիոնալները, այնքան մեծանում է սիրող ֆուտբոլիստների խաղալու ցանկությունը, մարզադաշտի տնօրինությունը սիրահարժար ասպարեզ տրամադրեց իրավաբանների և հոգեբանների միջազգային ասոցիացիայի կազմակերպած մրցաշարի անդրանիկ հանդիպման մասնակիցներին։ Ի դեպ, կարծում եմ տեղին է նաև շնորհակալություն հայտնել Օրանժ Արմենիա ընկերությանը այս լավ նախաձեռնությանը աջակցելու համար։ Գործող իրավաբաններից, դատախազներից, դատապաշտպաններից ու հոգեվերլուծաբաններից քննություն էին ընդունում ֆուտբոլային մայստրո Էդվարդ Մարկարովը, Սուրեն Մարտիրոսյանը, Խորեն Հովհաննիսյանը, Բաբկեն Մելիքյանը, Սերգեյ Հայր-Բաբամյանը եւ ոչ հեռու անցյալի ուրիշ վարպետներ, վետերանների միության նախագահ Սերգեյ Պողոսյանի մարշչական առաջնորդությամբ։ Ճիշտ է, Հրազդանի գորգի վրա չէին, բայց շահագրգռված երկրպագուի կարգավիճակում այստեղ հոգեարզատ միջավայրում էին լեգենդար դարպասապահ Ալյոշա Աբրահամյանը եւ հրթիռային արագությունները այլևս մտովի հաղթահարող Նիկոլայ Ղազարյանը, ովքեր հայրենական ֆուտբոլի քարոզարշավի շրջանակներում արտագնամ մրցաշրջագայություններին զուգընթաց եղել են Հայաստանի բացառապես բոլոր մարզերում։ Դրա համար էլ անարձագանք չմնաց իրավաբանների եւ հոգեբանների միջազգային ասոցիացիայի նախագահ Խաչատուր Մարոզյանի 12 թիմերի մասնակցությամբ միջկոլեկտիվային երկրորդ մրցաշարը սեփական ներկայությամբ զարդարելու առաջարկը։ Անվանների դրվագներով վիրտուոզ խաղին սիրող ֆուտբոլիստները հակադրում էին խաղադաշտ փոխադրված իրենց իրավական գիտելիքները, բայց վերջնահաշվարկում հասկանալի է, հաղթում էին ֆուտբոլային օրինագիտությունը եւ սերը ֆուտբոլ խաղի հանդեպ։ Անզեն աչքով իսկ նկատելի էր ակնածանքը մեր փառապանծ վետերանների նկատմամբ, որոնց որևէ վնասված չպատճառելու ճիգերը հանգեցրին հակառակ արդյունքի՝ ծնկի վիրակապով պահեստայինների նստարան ուղարկելով դատախազ Սամվել Մկրտչյանին։ Ժամանակավորապես, որովհետև իրավաբանների ֆուտբոլային պատիվ հարկ կլինի պաշտպանել մինչև հուլիսի 6-ը, երբ մրցավարի եզրափակիչ Սուլիչից հետո հայտնի կդառնա երկրորդ ստուգատեսի հաղթող թիմի անունը։ Առաջինում անցյալ տարի հավասարը չունեցավ ֆիզկուլտուրայի ինստիտուտի հայարին։ Ճիշտ է, եղան նաև կանոնադրական խախտումներով պայմանավորված որակազրկումներ, ինչը չէր կարող աննկատ մնալ օրենքի ֆուտբոլասեր սպասավորների տեսադաշտից, բայց շտապ օգնության եկած ասոցիացիայի հոգեվերլուծաբանները գտան ելքը ապագայում համանման միջադեպերը բացառելու ճանապարհին։ Եթե երկու բառով, ապա գլխավորը մարդու վերաբերմունքն է մարդու հանդեպ, փոխվստահության այն մթնոլորտի ապահովագրումը, որը եւ հետագայում կդառնա մեր ֆուտբոլային ու հասարակական համերաշխության հիմնաքարը։ Այո, նաև ֆուտբոլի միջոցով պետք է ճանաչենք, հանդուրժենք ու սիրենք միմյանց։ Ճշմարիտ է, միլիոնների խաղի համեմատ փոքր լսարան ունի թատրոնը, բայց արժանահիշատակ է նաև ասոցիացիայի կյանքի կոչած մեծ պատգամ ներկայացումը նվիրված Տիգրան Մեծի 2150-ամյա հոբելյանին։ Հիշատակելով անցյալի հաղթանակները, մենք ներկայի պրիզմայով դրանք փոխանցելու ենք ապագային, բոլոր ոլորտներում։ Իսկ մինչ այդ խաղում ենք ֆուտբոլ, որը նույնպես մեր ազգային միասնականության անկյունաքարերից է ժամանակի խաչմերուկներում։ Պարոն Մարոզյան, այս անգամ եւս հետարքիր, բավականին լավ նախաձեռնություն եք դրսևորել, շնորհավորում եմ։ Այս տարի նոր անակնկալներ լինելու է միջազգային ֆեդերացիայի կողմից։ Ուրեմն տեղի ներշեշտեցիք անակնկալների մասին, ասեմ, որ հենց այսօր մեծ անակնկալ է ինձ համար եւ բոլորի համար այսօրվա խաղը մեր ֆուտբոլասեր հասարակության կողմից սպասված մի անսպասելի մի բան է։ Խաղի մասնակցում են վետերաններ, Արարատ 73-ի լեգենդար ֆուտբոլիստները, սա մի չտեսնված մի մեծ, ասեմ, ոգևորություն ենք մենք այսօր ապրում, որ հնարավորություն ունենք այս մարզադաշտում խաղալ լեգենդար ֆուտբոլիստներից մեծ մաս այսօր իհարկե հնարավորություն ունեցան դաշտ դուրս գալու, մնացածը իհարկե չեն կարողանում իրենց կտրել ֆուտբոլիցից, այս գտնվում են այստեղ եւ գիտեք այս ոգևորությունը իսկ կուզենամ որ վերապրի մեր հասարակությունը, տեսնեն, սիրում են նրանք ֆուտբոլասերը մեր գիտեմ հասարակությունը մեծ ոգևորություն կապրեն տեսնելով կամ լսելով այսպիսի ֆուտբոլային իրադարձությունների մասին։ Խաչատուր, հետարքիր է, իսկ Հայաստանի վետերանների միության հետ, ֆուտբոլի վետերանների միության հետ կապը ինչպես ստեղծվեց, ինչպես առաջացավ այս նախաձեռնությունը։ Ասեմ, ուրեմն մենք տեղին անցած տարի մենք երբ որ առաջին մրցաշրջանը կազմակերպվեց մեր կողմից, համալսարանի հյուրերի
դահլիճում մենք կազմակերպեցինք ընդունելություն եւ պարգևատրման այդ արարողության ժամանակ ճիշտ քայլ կատարվեց մեր կողմից, հրավիրեցինք վետերանների միությանը եւ բոլոր այդ մեր նշած Արարատ 73-ի ֆուտբոլիստներին հանձնվեց մեր կողմից նրանց պատվոգրեր, հուշագրեր տրվեց մեր կողմից եւ նրանք հանձնեցին այդ պարգևները։ Ես նկատեցի, որ նրանց կողմից եւս նկատելիորեն կարևորվեց եւ արժեվորվեց այսպիսի ֆուտբոլի կազմակերպումը Հայաստանում եւ այդ օրվանից ասեմ մենք որոշեցինք գործուն կապ հաստատել սպորտային այս կյանքում ֆուտբոլային, որպեսզի անընդհատ մեր հասարակությանը մատուցենք այսպիսի անակնկալներ։ Շատ բարի։ Փաստորեն իրավաբանների, հոգեբանների միջազգային ասոցիացիան կազմակերպում է կրկին այս տարի նույնպես սիրողական ֆուտբոլի մրցաշար։ Շատ կարճ խնդրում եմ նաև այդ մասին, երբ է մեկնարկում, քանի թիմ է մասնակցում։ Ուրեմն այս տարի արդեն իսկ այսօրվա այս պաշտոնական այս ընկերական հանդիպման մենք մեկնարկեց այս երկրորդ խաղաշրջանը 12 թիմ են մասնակցում այս խաղաշրջանին էլի տարբեր համայնքներից, տարբեր բուհերից, տարբեր մարզերից ձևավորված մեր կողմից այսպես հավաքական թիմեր են, որի կարծեմ հետաքրքրություն հենց դրանումն է կայանում ու նաև այս տարի մտադրություն ունենք առաջին խաղաշրջանի ավարտից հետո կազմել մի հավաքական թիմ այս 12 թիմերից եւ տանել, ասեն, ուզում ենք Աբուլի հետ մրցել Ախալքալակի Վրաստանում, որից հետո կվերադառնանք օրենսդրական որոշակի օրենքով առաջխաղացման այսպիսի պլանավորման մասին էլ ենք մտածում խաղալ լիգայի հետ։ Ես կարծում եմ բավականին լուրջ քայլ է Հրազդան մարզադաշտում խաղալը սիրող ֆուտբոլիստների համար եւ տեղեկացա, որ գլխավոր տնօրեն Աշոտ Աղաբաբյանը թույլատրել է կիսաեզրափակիչ եւ եզրափակիչ մրցաշարի խաղերը այստեղ անցկացնելուն, այդպես է։ Դուք շատ լավ հիշեցիք, ինձ էլ հիշեցրիք, որ իրականում դա նույնպես շատ մեծ քայլ էր, ասեմ պարոն Աղաբաբյանին օգտվելով այս առիթից ես մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել, որ իր ուշադրությունը եւ գիտեք սերը սպորտասեր հասարակության նկատմամբ։ Այսօր ինքն էլ խաղադաշտում է, խաղում է։ Խաղադաշտում էր, այսօրվա օրը կարելի է տոնական օր համարել եւ պետք է անպայման թիմով, սա գիտեք բոլոր մարդիկ մասնակիցները, նամանավանդ իրենք երիտասարդները սա արժևորեն, որ գիտեք այսպիսի մշակույթ ստեղծվի, այսպիսի քայլերով, այսպիսի ձեռագրերով մենք կարողանանք կոնսոլիդացնել նաեւ հասարակությունը, մեր հասարակության տարբեր թևերը։ Գիտեք տղամարդկանց դերի հեղինակության այսօր ինչ որ մեր ասոցիացիայի նաեւ նպատակներն են, այս բոլորը իմ կարծիքով նաև գիտեք այսօր ձգտում են կատարել եւ պետական եւ կենտրոնական իշխանության մարմիններն, հենց որ սպորտը դա բնական ճանապարհն է հասարակության կոնսոլիդացման։ Սպորտը տոն է, որ միշտ մեզ հետ է։ Բարի երթ սիրողական ֆուտբոլին։ Պարոն Ղազարյան, անկեղծորեն խոստովանեմ, աչքիս համար մի քիչ անսովոր է։ Ես միշտ ուզում եմ ձեզ այնտեղ խաղադաշտում տեսնել։ Ես գիտեմ, որ այնուամենայնիվ հոգով այնտեղ եք խաղադաշտում։ Իհարկե, սուրտով ես խաղադաշտում եմ, բայց ասնկառողջական ես մեր մոմենտով մի քիչ ես ինձ չի կարելի ուղղակի վազել, որովհետև բժիշկները այդպես են ասում եւ իհարկե շատ ճիշտ են ասում, քանի որ մենք երբեմն մենք ուզում ենք վազենք, բայց մեզ չի կարելի։ Ան չես կարող ասես, ես գիտեք ինչ կասեմ, հիմա յուրաքանչյուր խաղ մենք նայում եմ մեզ այդքան հաճելի է որ մենք իրար հետ ենք գնում։ Ինչ կարևոր է խաղանք կամ չխաղանք, բայց մենք իրար հետ ենք գնում։ Եվ այդ վաղտան այդ օրվանից որ վետերանների միությունը ստեղծվել է, մեր Հայաստանի վետերանների միությունը, ուրեմն այդ օրվանից գիտեք ոնց որ հոգով եւ սրտով էլի ջայլանում ես։ Որտեղ անընդհատ մենք գնում ենք ասենք շրջաններ, քաղաքներ եւ այլն բան, ասինքն նախքին կյանքը վերադառնում է, մեր սպորտային կյանքը վերադառնում է եւ մենք մեզ լավ ենք զգում, որ նույնիսկ ոնց որ ջայլանաս, էլի նախքին տարիները։ Հիմա առավել եւս Հրազդան ստադիոնում է։ Դե Հրազդան ստադիոնը մեզ համար Հրազդան ստադիոն, նույնիսկ որ մոտելում է ստադիոնին, արդեն սման սիրտը մի քիչ թվազեց։ Ասինքն հիշում ես են լավ տարիները, լավ ասենք ուրախ օրերը, հաղթանակները եւ տղաներին, կարևորը տղաներին։ Շատ հաջող։ Դուք մեծանում, բայց չեք ծերանում։ Չեք ծերանում, այդ ճիշտ եք ասում, ես հավատալ եմ։ Դա բոլորը շատ հաջողություն եմ ցանկանում, առողջություն։ Դուք էլ մեզ եք, դուք, միշտ դուք, որտեղ դուք մեզ եք իսկապես որ մեզ որ այդքան շատ սիրում եք, որ առանց բանա գիտեք, առանց ձեզ մենք չենք էլ պատկասում։ Հիմա մենք զրուցում ենք, բայց ձեր միտքը, հոգին ընդեր։ Իսկապես տենց հայ ես նայում։ Պարոն Ղազարյան,